Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Նոյան Տապանի հետևորդներին հիշեցնեմ, որ ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի պատրոնում, QR կոդը ձեր էկրաններին է։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, մեկ շաբաթ անց նույն վայրում եւ նույն ժամին։ Պարոն Շիրինյան, իրադարձությունները հավատացեք, որ շատ արագ են զարգանում եւ կարծես թե թեմաներ, որոնք կիսատ ենք թողում նախորդ հաղորդման ժամանակ, այսօր չենք կարող շարունակել, որտեվ նոր ասելիք ունենք։ Քաղաքացիական պայմանագիրը հայտարարում է, որ երկու լավ լուր կա, որը հերթական անգամ նոկաուտի է ենթարկում ընդդիմությանը։ Դա Ադրբեջանի տարածքով Հայաստան ներկներմոցվի ծորենի առաջին խմբականակը եւ թշնամի ընդդիմությունը հիմա կփորձի նստեմացնել այս օրակարգը, որտեղ դրանք ժողովրդի համար լավ են եւ ժամկետային զինծառայությունը հունվարի 1-ից կրճատվում է դառնալով 1.5 տարի։ Այս մասին խոսում է քաղաքացիական պայմանագիրը, հիմա հասկանանք իրոք այս երկուսը լավ լուրեր են։ Լավ լուրերը նայածում համար Մեկի համար լուրը կարող է լավ լինել, մյուսի համար խիստ վատ։ Դուք որպես քաղաքագետ այդ պատասխանը կտաք, ես որպես Հայաստանի Հանրապետության բնակիչ ասեմ, ինձ համար լավն է թե վատն է։ Այն, որ բանակի ժամկետը կրճատում ենք, ինձ համար դա անհանգստացնող է, ես չեմ կարող ասել լավ է թե վատ է, անհանգստացնող է, որտեղ զուգահեռ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը զինվում է, թեև նայել է իր կրճատում իր որոշակի այդ ռազմական ծախսերը, բայց օգտվում է սև շուկայից, դա 1.5 տարվա հետ կապված ժամկետային զինծառայությունը եւ երկրորդը Եթե այդքան մեզ նվիրում է ինչ-որ մի բան Ալիևը, հաստատ դրա դիմաց ինչ-որ մի բան է ուզելու։ Նվեր է տալիս։ Հիմա արդեն ձեր տեսակետը։ Հիմա իմ տեսակետն ասեմ։ Առաջինը Ալիևի մասին ասեմ, հետո բանը։ Ուրեմն աշխարհը փոփոխվում է եւ Հայաստանի որպես միջազգային քաղաքականության սուբյեկտի դերը բարձրանում է։ Ինչքան եմ ասել, աշխարհակաղակական կշիռը բարձրանում է։ Եվ ես համեմատության համար ասեմ մի բան, են Թրամփի ուղին որ կա, չէ, կոնկրետանանք Մեղրի այդ Նախիջևան այդ հատվածը ուղիղ 42 կիլոմետր, աշխարհում եք ասում եմ, հերիք է տարբեր տվեր ասեք, 42 կիլոմետր է դա, ուրեմն ինքը այն արժեքն ունի, մոտավորապես ստրատեգիական իմաստով, եթե այն նախագծերը պիտի իրականան ինչ-որ նախատեսում եւ իրականանան ինչ-որ Ջիբրալթարը ընդհանուր 14 կիլոմետր է, որ իրարից բաժանում է Ասիան, Եվրոպան, Աֆրիկայից եւ անգլիացիները պին նստել են այնտեղ։ Մենք պին նստել ենք Մեղրու այսպես կոչված Միչանսկի վրա, Թրամփի ուղի, որը վերածվեց եւ այստեղ դաշնակցային հարաբերություն։ Հիմա Միչանսկի թե ուղու վրա ենք նստած։ Միչանսկ չկա, հանենք այդ բառը էլի։ Եթե Միչանսկ ուղի ենք հասկանում, կարող եք ասել, բայց քանի որ շահարկում են, ուրեմն ուղի ասենք, բայց նաեւ պաշտոնական անունն է ուղի, չէ՞։ Ուրեմն մենք պին նստում ենք հիմա եւ այստեղ մեզ օգնում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ այլն։ Եվ աշխարհակաղակական փոփոխությունների ամբողջ ընթացն ու տրամաբանությունը։ Սա օբյեկտիվ է։ Այս պայմաններում Ալիևը ինչ պիտի անի, պիտի հարմարվի նոր իրողության, չի կարող։ Ընդ որում Ալիևն էլ է հայտարարել, չէ՞, առաջ հայտարարությունը հենց ինքն արեց։ Տեսեք, ինքը ուրեմն մի վիճակի մեջ է, որ ինչպես են ասում, էլի կներեք, ես ուղղակի մեկ ստիված մարդ, ժողովրդական խոսք պիտի ուրեմն բերի, այսպես իր թքածը պիտի լիզի։ Իրեն հասնում է նաև, ասեմ, որտեղ նա հիշեք պատերազմը, ինչ վիճակում էր, այն ձեռը, եւ նույնիսկ ես Գավհարովա ինչ իրենց մեջլիսի բան այն կնիկը, որ ասում էր գուլակը երկաթյա չմոռանաք հայեր երբեք։ Հիմա գուլակ այդ երկաթյա այդ բանը վերածվել է ուրիշ կագուղմի բանի, կավի է վերածվում համաշխարհային իրադրության մեր ներքին զարգացման հնարավորության Ռուսաստանի փրփուրը բերանին հեղաշրջում չկարողանալու ռևանշիստների ճամփով, որոնց դուք ընդդիմություն եք համառորեն անվանում եւ վատ բան եք անում, բոլորդ։ Ռևանշիզմը պիտի դիտվի որպես ռևանշիզմ, այսինքն ռուսական սեգմենտը, ձեզ չեմ նեղացնում։ Տերմիններ պիտի ճիշտ օգտագործել։
Եվ նաև ինչ ասեմ, որպես ձեռքբերում ասեմ, Հայաստանի Հանրապետության էլիտար մի մաս է առաջացել, պարզ է դա վարչապետի շուրջ է հավաքված այս կամ այն կերպ, լինի ԿԲ-ից, լինի կառավարության մեջ, լինի թե որտեղ, նրանք ովքեր Հայաստանի Հանրապետության անկախություն այս դաժան տարիներին պահեցին։ Սա ուրեմն տիրապետել է միջազգային քաղաքականության արվեստին, նա հաշվել է կարողանում բալանսը, ես իշքան եմ ասել, բալանսը հաշվապահի աշխատանքի նման էլի, ճշգրիտ կարողանալ հաշվել եւ որոշումները ուշադիր լինենք, կայացնել տեղին, ժամանակին եւ անսխալ, որտեղ դուք կարող եք սխալ հաշվեք, որոշումը կայացնեք, աղետի ենթարկվեք։ Հիմա մեր ժողովուրդը այլևս այսօր ունի կայացող ռազմաքաղաքական էլիտա, որին անվանում են ստրատեգիական էլիտա, եւ դա ԿՊ-ով չի։ Ես ուզում եմ, այդ որ անընդհատ ԿՊ-ն շրջանառվում է, սա ռևանշիզմից դուք չէ, այս տրված մի գաղափար է, որպեսզի կառավարող կուսակցությունը, որ ընտրություններում ստացել է ձայներ, մեկուսացվի, ինչ է շանակում ԿՊ, ինչու ԿՊ։ Իրենք էլ ստացել, վաղը կարող է լինել, չգիտեմ, ԿՄ եւ այլ։ Ուզում եմ ասել, որ ահա այս գործոնները, երբ որ գումարում հանում եք, կա ուրեմն կնում են խորքը որտեղ է։ Ես շատ եմ ասել նաև այստեղ ժամանակին, հիմա կրկնեմ հիշեցնեմ։ Նենսի Փելոսին երբ Հայաստան եկավ, հիշեք վստահաբար, ինքնաթիռում հայտարարեց, որ ժողովրդավարությունը Վաշինգտոնից Ամերիկայից շարժվում է դեպի Ուկրաինա, Ուկրաինայից Թայվան, Թայվանից Հայաստան։ Ես այդ ժամանակ վերլուծելով այդ խոսքի իմաստը, նաև որովհետև ես ցանկանում էի, բայց վստահ էի, տեսնում էր Հայաստանի հանդեպ քաղաքականության փոփոխություն կա Ամերիկայում, դեռևս չնկատվող, սկզբից ստորջրյա։ Ինչն էր, ես ասեցի, որ այո, Միացյալ Նահանգները եւ Արևմուտքը, բայց Միացյալ Նահանգները առաջին հերթին առաջացնում են ժողովրդավարության պատնեշ, որը Բարենցի ծովից Արաքսի հովիտ է ձգվում, մեղրու, այս մեղրի, Արաքս գետը, Բարենցի ծովը, այնտեղ Ֆինլանդիան է, մեծ Բալթյան պետություններն են, Լեհաստան, Ուկրաինա, Վրաստանը տատանվում է Հայաստան, այս այն վալը, որը առաջանում է այդ հայտարարության հիմքի վրա, պատնեշը։ Եվ այստեղ հիմա դասեք Ալիևը այսպես է, որպես ռազմաքաղաքական, աշխարհագրական գործոն կա, բայց որպես ժողովրդավարություն չկա։ Քանի որ ժողովրդավարություն չկա, խորքի մեջ։ Ես իշքան եմ ասել, մեր արևելագետներին առաջարկում եմ ուսումնասիրեն։ Ինչ է դա, ինչ ռեժիմ է, սուլթանական է, ավտոկրատ է, որտեղ այս բաները ճշգրիտ անուններ ունեն, տերմիններ ունեն, ես գտնում եմ, որ դա եւ հայտարարել եմ աշխարհում եք, դա ուրեմն քրդական աշիրատ պետությունն է թուրքական ռոզդիվով, թուրքական։ Ինքը այդ ընտանիքը, Ալիև ընտանիքը մաքուր քրդեր են։ Հիմա ես առաջարկում եմ ուսումնասիրել իր միջավայրը, գլխավոր պաշտոնները, տնտեսական եւ այլն միջավայրում, գիտեք, երևի 10 չափով քրդեր են, խոշոր, բայց իրենք թուրքի տակ են ներկայանում։ Սա բան է։ Այսինքն այսպիսի մի հիբրիդ իշխանություն է, որ ավտոկրատ է։ Չեմ ասում էլ մնացած է, որ տոտալիտար է եւ այլն, ավտոկրատ իշխանություն է։ Եվ սա խաղում է։ Ես հիշեցնում եմ հետեւյալը։ Ուրեմն մեր վարչապետի ամեն մի քայլին մազու մանանեղ որոնող ռևանշիստներին, որոնք վստահ են, որ նախանձնական նախանձություն ունեն, երկրորդը Մոսկվայի հանձնարարություն են կատարում, վարկապեկելու անընդհատ։ Հիշեք Ալիևը ինչ ասեց։ Հիմա Ալիևը այդ դուք ասում եք նվեր չի տալիս, այդ դեպքում ոչ մի նվեր չկա, ոչ մեկը Ամերիկան էլ մեզ նվեր չի տալիս, մենք էլ չենք տալիս։ Հիմա Ալիևը ինչու է ասում։ Հիմա տեսեք հիշեցնեմ, դե թողեք ասեմ։ Սպիտակ տանը ինչ ասեց Թրամփը Ալիևին կանգնեցրեց, այդտեղ ասեց, քանի տարի է կառավարում ես։ Նա ասեց 22։ Մահ է։ Այսինքն ինչպիսի ավտոկրատ է լինի ինքը անձը Թրամփը եւ դա արևմուտքն Ամերիկան է ավտոկրատիա էթնիկական զտում
Այս ամեն ինչը եւ եկել է մեկը որպես այսինքն իզգոյ է ես այդ ժամանակ եւ դրան շուտ հայտարարել եմ պնդում եմ որ Ալիևը իզգոյ է վերածվում մենակ այդ իր ուժը չի եւ հայերի վրա իր ազդեցությունը չի որ կա աշխարհում հիմա մի խոսքով այս պայմաններում բալանսը փոխվում է բալանսը եւ այդ հաշվեկշիռն է փոխվում հաշվեկշիռը բերում է հավասարակշռության նոր վիճակի որտեղ Հայաստանը դառնում է բաղադրիչ նորից ինքնուրույն պետություն Արցախյան այդ վիճակով ուրիշ է հիմա ուրիշ վիճակ է եւ ահա մենք հավասարակշռության նոր վիճակի ենք գալիս եւ ես հիշեցնեմ մեր ուրեմն մի լավ գնահատական որ շատ են եթեր տվել Հայաստանը վերածվում է այսօր Կովկասի բանալի պետության մոտավորապես այնպիսի պետության ինչպիսին Լեհաստանն է հիմա ես գիտեմ որ ռևանշիստները ինֆարկտ են ստանում կարող է հայոյանքներ թափեն այս ապուշները որովհետև իրենց Ռուսաստանի սա թուլացման հետ կապ ունի ուղիղ անմիջական եւ ահա այս պայմաններում բարձր է որ եթե պիտի Թրամփի մայրուղին ասենք աշխատի Ալիևի պետք է անի պետք է ընթառաջ կա բայց ինչպես դիզելով դե ասել է բան աչի ծախից մի կողմից զանգեզուր բան բայց ըստ էության գալիս է այն նախագծին որը հայկական խաչմերուկն է իր բաղադրիչով Թրամփի ուղղ եւ այնպես որ ամեն ինչ նորմալ է այս իմաստով իհարկե մենք ինչ ենք անում ստանում ենք տեսեք չէ Թուրանից են խոսում Բարձվում է Թուրանի հաշվարկված իբրև թե խոշորագույն Ղազախստան պետության հետ Աստանայով կապի մեջ ենք մնում ստրատեգիական է որտեղ հաց է ցորեն է եւ ցորենը Լարսից անկախանում է Այսինքն Հայաստանը շատ ավելի անկախանում ես ցես հիշեցնեմ մի բան ես նոյեմբերի բանում Վարդենիսում 3 շաբաթ առաջ եմ եղել Վարդենիսից հաղորդում եմ տվել Սևանի ավազանից Կիրակի օրվան շրջացում որ գնում եմ ես ասել եմ որ այնտեղ հացի շտեմարաններ են Շիրակի գոտեն եւ այլ Հայաստանը բարենի անվտանգության խնդիր ունի եւ ցորենի կարծեմ եմ այսինքն Հայաստանը բարենի անվտանգության հարցը լուծում է դիվերսիֆիկացնելով իր հնարավորությունները, այն չի որ Ռուսաստանից պիտի հրաժարվի, բայց Ռուսաստանի հույսին չպիտի մնա։ Մանավանդ հայերի համար եմ ասում, այս տարի Ռուսաստանում խիստ երաշտ է եղել, սա նկատի ունեցեք։ Ես այն ժամանակ նույնիսկ Շիրակի գոտուց եմ հաղորդում տվել, ասել եմ երաշտ է, գլխների ճարը տեսեք։ Հիմա փաստորեն այսպես, եթե Չահաբարի նավանկիստ աշխատի, ավելի լայն բանով, մենք կունենանք նաև ցորենի մատակարարման հսկա մի ամբար, որ Ավստրալիան է։ Մսի, երկաթի, հանքաքարի, ուրեմն շտաբել է պետք, բայց սրանց զուգահեռ մենք պետք է Հայաստանի ցանկացած հեկտարից, որտեղ հնարավոր է բարենի հարց լուծել, զուգահեռաբար պետք է լուծենք։ Եվ այս իմաստով հիմա հաջողություն, իհարկե հաջողորդի եւ Հայաստանի պետության հաջողությունն է, ի դժբախտություն ռուսական սեգմենտի, որովհետեւ իրենք անդարձ սիկտիկար են գնում։ Բայց մենք առաջարկում ենք վերադարձեք Հայաստան, մի գնացեք էլի։ Այդ ձեր փողը տվեք, վերադարձեք, որտեղ դա ձերը չի։ Նա դե ներողություն ասեք, որ գալատ է կարել երկիրը կողոպտելով եւ պատերազմի ժամանակ Ռուսաստանի գործակալական ցանցի դեր կատարելով եւ նաեւ 6-7 տարի երկիր անկայուն պահելով, սա ռևանշիստերին է։ Ուրեմն այս պայմաններում պատկերացրեք, այս հարց փակում Ալիևը շատ բաներ պետք է հայտարարի, եւ այս բոլորը պետք է գնա, եւ այդ խաչմերուկ կոչվածը երթուղիները պետք է կարգավորվեն։ Այսպես ասեմ, ինչու նախ մենք ուզում ենք եւ այս բոլորը դնեն, որովհետեւ ամերիկացիք այդպես են ուզում։ Ինչպես որ ամերիկացիք 18-20 թվականին ուզում էին որ հաջողորդը չոչնչանա, դրա համար լայնորեն հումանիտար օգնություն էին ուղարկում։ Այսինքն դա ոչ թե ինքնական մոտեցում է, այլ ճնշումներ եւ նրանք իրեն շահավետ, իրեն, որովհետեւ Ադրբեջանը առաջին անգամ իրեն որպես պետություն, ինչը ինքը որ գոյացել է, ստանում է մի Հայաստան պետություն, որ ռուսական գործիք չի, իր դեմ Ռուսաստանը հայության որպես գործիք օգտագործելով Ադրբեջանի դեմ չնայած նրան շատ սիրով նրան իր գրկում է պահում
Այսպես քաղաքականություն ինքը բազմաշերտ է, բազմաֆունկցիոնալ է եւ այլն։ Այս շերտերը պետք է հասկանալ, իհարկե սա Ադրբեջանն է ծերնդու։ Այ եթե Ալիևի ինքը որպես իշխանություն քերանա այս Ալիևների Գերտաս Փաշաևների, նոր իշխանությունը շատ ավելի որտեղ բարդույթ չի ունենա, գուցե եւ վերադարձի էթնիկ եւ այլն հարցերն անգամ առաջ կարող է շարժվեն մշակութան, որտեղ սա ունի անձնական ողջ եւ պատերազմի մեջ ինքն է իբրև թե հաղթել մեզ հաղթել է Պուտինը նկատի ունեք Ալիևը մեզ հնարավորություն է տալիս չի տալիս չի կարող չտալ հանում ենք դրանք ցանկություններ ուզում եմ թե չէ ես չեմ կարող այս հարցը չլուծել այս նույն բանն է որ հիմա ուսանողի եկել է 20 միավորի ինձ պատասխանում է ես չեմ կարող իրեն չնշանակեմ շատ կարողանամ եթե թարախեմ 18-ի չես։ Եթե կաշառակ երեք չեք։ Չէ, կաշառքով էլ չեք կարող կնստեք։ Շատ 18-ի չեսնեք։ Ուրեմն դա բայց այստեղ կա նաև վարպետությունը քաղաքական ղեկավարության, որոնք հասկանալով են անում, ոչ թե բախումներով են տանում։ Օրինակ այս ռևանշիստները Ղարաբաղյան կրանի բարագլուխները, որ մարդ լինեն, կհանձնվեն։ Կվես հարցերը կփակեն, քաղաքականությունից կերանան, որտեղ չեն կարող վերադառնալ։ Բայց իհարկե այս Սամվել Կարապետյանն էլ բարդույթ ունեն։ Օրինակ ես համոզված եմ ներքին, որ Սամվել Կարապետյանը հիմա էլ կուզի Հայաստանի ճողոբրի իր երեխեքով, մերեխեքով, բայց Պուտինը կսպանի, գործուղելը Հայաստանը ցնցելու համար։ Կամ էլ պետք է հարստությունից հրաժարվի եւ այլն։ Իսկ ներքինը ես հիմա նույնը բանը այն Վարդանյան Ռուբենը շատ գուզի Բաքվում մնալ, հա, գործուղել են։ Դրա համար ուրիշի ձեռքին գործիք լինել չի կարելի, հատկապես ռուսի։ Բայց հիմա կարծես թե այդ մեր գերիների հետ կապված վերադառնալու մեր գերիները մի խառնեք ռազմաքաղաքական գոչվածի, մեր գերիները պիտի կան մեր նա ուրիշ հարց է։ Սրանք Մոսկվայի գործուղած գործակալներն են, որոնք հույս ունեն կփախնեն կվայելեն էլի, ինչ-որ ասում են, լսել եմ ես, չգիտեմ, Բաքոն Նեապոլում օպերային թատրոնի շենքի մոտ տուն է առել, ասում են, պատկերացնում եք, Բաքոն, Նեապոլ, օպերա եւ այլն։ Հիմա հույս ունեն այնտեղ գնային այդպես ապրեն կամ Ստավրոպոլում, Կրասնոդարում ռուս աղջիկներ եւ ինչ-որ կա։ Բայց դե Պուտինն ասես տարեք հեղաշրջում չկարողացան անել եւ բոլորին են այդպես անելու։ Հայերին, ռուսները, որ լավ են ծառայում են բարագլուխները, նրանց վերջում ոչ չասում են ռուսները, որպես իրենք մնան հաջորդի հավերժ բարեկամը, գաղտնիքները դուրս չգան։ Հիմա այս մի հատված վերջացնենք։ Պարոն Շինյան, հատվածը վերջացնելու համար ուզում եմ նաև այս ամեն Նիկոլ Փաշինյանը դրան զուգահեռ հայտարարեց, որ կրճատում են բանակի բացառայությունը, կառավարությունը ինչու է շտապում, որտեղ արդեն իրենք կարծես թե հայտարարություն էին տարածել, որ դա լինելու ամառային զորակոչի ժամանակ։ Ուրեմն տեսեք ինչ կա, հարցը չունի, նախ ճիշտ ասած նման հարցը ճշգրիտ պատասխան կարող է տալ բացառապես Նիկոլ Փաշինյանը։ Չէ, Նիկոլն էլ չի կարող։ Հայաստանի Հանրապետության բանակի գլխավոր շտաբը Այդ պիտի ամեն տեղի ֆունկցիոն Նիկոլ ոնց կա իրեն ներկայացնում ինքը ռազմաքաղաքական ուղղություններն է որոշում բաներ բայց բանակ եւ այս բաները խնդիրը կարող ենք ներդրել բայց ինչու է շտապում կառավարությունը կառավարությունը չի շտապում ասեմ այսպես եթե իմ հասկացածի տեսքով է որ չեմ հավակնում քաղաքամասը ճշգրիտ է մնացածը չգիտեմ այն էլ եմ ենթադրում որ ճշգրիտ է բայց չեմ ուզում ին վերաբերստեմ Ուրեմն տեսեք ինչ կա, սովետ մեր բանակը կառուցված է ռուսական բանակի մոդելով եւ դա այն հպարտությունը որ ուներ նորատեր Գրիգորյանը որ ինքը այդպիսի բանակ է ստեղծել այդ բանակը աղետի է ենթարկվել այդ բանակը էլ չկա այդ բանակը 2-3 շաբաթ կռվելուց հետո գոյություն չուներ վերածվեց մեր ինչ ասեմ մեր ժողովրդի ինքնազոհության զինվորի սպայի կռվով փրկելու այն ինչ հնարավոր էր փրկվեց այդ բանակ գոյություն չունի Հիմա ինչպիսին է այդ բանակը, այս է հարցը, սովետական բանակը, այդ դետաշինը բան չեմ ասում, Դե մենք քննարկել եմ, կառավարությունը քննարկել է այդ բանակի հարցը, բայց ինչ որոշումը փոխել, հունվարի 1-ից եւ ոչ թե ամառը։ Հիմա ասեմ, հիմա ինչն է հարցը, այդ բանակի առանձնահատկությունը ինչ է սովետական, այն որ վատը լավ է, տնենք, դա գումակ ունի հսկայական Այդ գումակը այն թիգունքային ծառայություններն են առաջացել է Ռուսաստանի հսկա տարածքները սպասարկելուն։ Այսինքն եթե
օրինակ եմ ասում X պետությունը մարտական միավորը 70% է, ռուսական բանակի մարտական միավորը 30% է, որտեղ այդ ծառացքը պետք է սպասարկվի 70%-ի միջոցով։ Էլ չեմ ասում բյուրոկրատիան եւ այլն։ Հիմա եթե այս ուղղությամբ են կրճատումն արել, օքեյ, ընտիր է։ Այսինքն, գալիս է երկրորդ մասը։ Եթե դուք այդ ավելորդը հանում եք, այսինքն մենք ունենում ենք նոր տիպի բանակ, վստահ եմ։ Նոր բիդի բանակ, ասում են մեզ ոչ ստանդարտ բանակ է պետք։ Տեսեք ինչ կա, փորձագետին չեք հարցնում, ինձ եք հարցնում, իրենց գործն է։ Իրենց գործն է, այդ փորձագետները մի ճիշտ բան ասած չունեն։ Հարցնում եմ եւ ուզում եմ հասկանալ, իրոք կապ կա Նիկոլ Փաշինյանի եւ այս Ալիևի Ոչ, չկա, ասեմ ինչ, ուրեմն, չէ, ուրիշ բան կա, եմ կարծիքով ասեմ, ուրեմն, եթե սա են կրճատել, նորմալ է, այսինքն, եթե բուհերում են, կաշառակերության հատվածը կրճատել են, որակը լավացել են, կրճատվել է, օրինակ, բուհերի համար մի բան ասեմ, հիմա ցանկացած բուհ մտեք, մի հատ ռեկտոր կա, 40 բան կա, պրորեկտոր կա, 40 զոքանչ կա բան, եթե դրանցից ինչքան կրճատեք, այնքան արդյունավետությունը կբարձրանա ինչ-որ մի թվի։ Այս տարբերակն է, սա մեկ ու կես տարին էսպես։ Այսինքն, եթե ես, որտեղ շատ եմ զբաղվել այդ հարցերով, բայց մասնակետի տեղին չեմ դնում էլի, այստեղ ինչ կա, այդ անիմաստ պլացում շարժը, այն լավ բանակներն այլևս չունեն։ Այն մարտականի վրա է հատուկ սպեսնազ եւ այլն, հիմա ինչ է, եթե այս տարբերակն է, այս մեկ երկրորդն էլ այսպիսի բան կա, ես չեմ կարող ասել իրական տոկոսով մեր բանակի վրա այսօրվա ծախսերը, ինչպիսի ծանրություն են, դուք, ես ձեզ շատ հարգելով, չեմ կարող ասել, բայց ես վստահ եմ, որ որպես օրինավոր եւ լավ հայուհի ձեր տան բյուջեն կարգավորում եք այնքան, ինչքան հնարավորություն ունեք։ Մի քիչ ավել, մի քիչ պակաս, բայց դուք կարգավորում եք։ Եվ այդ որ ձեր տղան այսօր ասի, վաղը Mercedes-ս առնում, հաստատ չեք առնի։ Այսինքն, այս բյուջեի ծանրաբեռնվածության հարց կա։ Հիմա ես դա չեմ ուզում այստեղ քննարկել։ Օրինական, իսկ անօրինականների դեպքում ասում եմ, որ ավելի չուզեցի խրվել այս հարցը, չէ, օրինական ուրիշ բան էլ կա։ Ասենք բյուջեի որևէ հատված, ոչ թե անօրինական է, ուրիշ հատվածի մեջ կարող է լինել, ասենք հիմա տեսեք ինչ են ասում, ակոզ նախարարությունը հաշվում է ուժային, ոչ, հակառակը ես ինչքան որ գիտեմ, չնայած դա չի բավարարում, գլխավոր շտաբում հայտնվել է տաղանդավոր, ոչ գեներալ սպաներ, տաղանդավոր, երևի թե ռուսներն է ռադ են արել պրծել են, հավանաբար, ընդեից հանել են, նոր գեներալներ կան, որոնց մասի շատ լավ բան եմ լսել, բայց էլի չեմ պնդի, որովհետև դա ուզում եմ, որ գլխավոր շտաբն է, դրա համար նաև ամփոփիչ ասենք, նայեցեք էլի, այսինքն այս ստացվում է կառավարություն է, որը հեղափոխությունով եկել, որը այս դաժան փորձություններով է անցել, մենք էլ ձեզ հետ միասին դաժան ձևով կարողացել ենք պահել։ Դա է ժողովրդի դեմ է գործում անվտանգության։ Արտվիկ Մինասյանն ասում է Գյումրի Մինասյանը ուրեմն ինքը անցյալ է, ինքը անցած է, այս խումբը անցած է, Արտվիկ Մինասյանը այդ կուսակցությունը պիտի պատասխան տան եռապետության շրջանում իրենց գործունեությանը։ Դաշնակցությունը 4 անգամ կրթության նախարարություն է ստացել, հիշում եք։ Ինչ է արել, օպտիմիզացիան հիշում եք, թե չեք հիշում, ինքը դրանց մասին կպատասխան հետո նոր կգա այդ հարցերի մասին խոսի, հիմա ինչ եմ ուզում ասել, բայց իմ ասածի մեջ որևէ բան չկա, դրա համար ռեֆորմի բաներ կան հնարավորություններ, օրինակ ես մի ցանկություն ունեմ, իհարկե եթե արել են, որպես մոդելային նախատիպեր կարելի է վերցնել Շվեդիայի բանակը, գումագը չունի այդ ասածը ռուսական, մեծ Բալթյան հանրապետություններ, մեծ հաջողություններ, ֆինլանդական բանակը, օրինակ չեմ իմանում ինչքանով են իրենք դա վերցրել, չեմ վերցրել, իմանամել չեմ ասի, էդ էլ ասեմ, որ դա իմ գործը չի, ես չեմ որ պետ անվտանգության շուրթերը մագն է, չէ, օրինակ հայտնի բան է, որ սովետա-ֆիննական պատերազմի ժամանակ Ֆինլանդիան այն փոքր
քանի 100,000-անոց բանակ գլխովին սկզբնական շրջանում ջախջախեց կարմիր բանակին, հայերը չգիտեն դա, կարմիր բանակը ջախջախվել է 40 թվին, հետո Եվան, եւ այդ բանակը հիմա էլ կա ֆիննագանը, շատ լավ կն այդ բանակի ինչ-որ տարեր վերցրես կամ դրա համար նաեւ կա նաեւ ուրիշ բան կա, այո, միջազգային իրադրությունը մեր շուրջը փոխվում է եւ Թրամփի այդ երթուղին ասենք, ես այդպես եմ սիրում ուղին եւ այլն, ուրեմն վիճակ է փոխում, այդ վիճակի մեջ տեսեք նորույթներ կան, այսա պետք է ասենք Ֆրանսիան որ չէ, օգնում է զինապես, փաստ է, կրթական համակարգով, Ամերիկան ինչ-որ ձևով, 3 հաղորդագրություն տարածվեց, որ ուրեմն Հնդկաստանի արտադրվող սպառազինության մեջ հայկական տեխնոլոգիաներ են կիրառվում, այս սա պետք է ասել, ոչ թե անընդհատ Արծվիկն ես ասեց, Արծվիկը դրա մասին մտք ասի, հայկական տեխնոլոգիաներ Երևանում մշակված, հնդկական բանակը, գոնե Հնդկաստանի ճամփեն քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն է գտել բացել, սև օրերին են որ սրանք ցույց էին անում արծվիկները, որովհետեւ ռուսները գանում մնան, այսպես ուզում եմ ասել, այսպես է դրա համար ես չեմ կարծում որ այդ պիտի բան անել, բայց քննարկել իհարկե պետք է, բայց մենք պետք է խնդրենք մեր այսպես չեք տեսնում սա հերթական զարգացումներն են, որոնց մենք հիմա ինչ է պետք, լավին լավ պետք է ասենք, վատին էլ վատ, տեսեք ասեցի բարենային խնդիր ունենք, հողերը չեն մշակվում, ես գիտեք 40% հողերը անթույլատրելի բան է, Հայաստանը պիտի ցորենի հարցը լուծի հիմնականում իր հողերի եւ իր ֆերմերային տնտեսության հաշվին, որ այսօր չի կարողանում, բայց արդեն մի քայլ արված է, բոլոր գյուղեր գրեթե ասֆալտապատ ճանապարհներ են գծած, հիմա Սերժն ու Ռոբերտը բան են կարող են իրենց ավտոները նստեն, ազատ քշեն գնան գան ու բամբասեն այդ ճամփեն, ասեն ասֆալտը լավը չի, հասկանում եք ոնց է, այս հարցերը պիտի լուծվի եւ երկրորդը, որը բան է, սպայական կազմիկ կրթության հարցը պիտի լուծվի, ինչքան կրթական իմաստով հայ սպաները կսովորեն Ռուսաստանում, այնքան աղետը մեզ մոտիկ կլինի, ինչու, նախ իրենց ռազմական միտքը ցածր է, չկա, երկրորդ իրենց բանակը, ռուսական բանակը տարածքի բանակ է, հսկա տարածք է բաղում, ասեցի, այստեղ գումակ, մեզ շարժում միավորներ են պետք եւ երրորդը, ուրեմն դա կա նաեւ հարց եմ տալիս նախկին նախագահներին, իրենք տեղյակ են եղել թե չէ, պարզվում է, որ մեր սպայական կազմը, որը ահռելի կորուստներ գրեց կյանքի գնով, ես չեմ ասում քծող ռուսական գործակալ, այս շերտի մասին չի խոսք, այդ ճարբագալած գեներալներ եւ այն խոզապա գնդապետներ, սրանք չէ իսկականը, որ կռվեցին, դրանք սովորել է մեծ մասը ռուսական ռազմական հաստատություններում, իսկ ռուսական ռազմական հաստատություններում ես երբ որ լսել եմ, ինձ համար ցնցում է, բարձր է երկու հոսք կա, մեկը կա ռուսական բանակինը, որտեղ մենք մուտք չունենք, մենք ուզբեկներ ինչ-որ կա, այսինքն ոչ դաշնակիցներ, լինելով դաշնակից այդ հոսքի մեջ ենք, այդ հոսքերում նշանակում են կոնյակով, ուրեմն գնահատականները, ինչով, երշիկով, հաստատ, ուրեմն եւ աղջիկով, եւ այլն, եւ խրախուսում են չսովորելը, ուսադիրը շատ աճում է, արագ աճում է, գիտելիքը չի լինում, եւ վերադառնում են Ռուսաստանից կախված, եւ մենք ներսում ենք բանակ, ուսադիր եւ այլն, եւ դառնում է, եւ նաեւ դրա հետևանքը գալիս է, բարձում է հայ, ես գողապետության շրջանի գեներալներ իրենց այն աստղը որ կա, չէ, հատուկ ոսկի է, գնում են պատվիրում են ոսկի, գլուխներ ուղեղ չկա, բայց խայտարագություն է, այդ նախագաները գիտեն, իրենք են այդպես պայմանավորվել, որ ոչ ռուսական հոսքերում պիտի հայ սպաները սովորեն եւ փաստորեն ոչինչ չսովորելով վերադառնան։ Ես հիշում եմ սովետական տարիներին այդ ոստիկանության միլիցիայի բանով Ռոստովում ակադեմիա կար։ ՄՎՏ-ի։ Եվ ինչ էին անում, հերակա կրթություն, մեր միլիցեքին չէին անում, տես
սուջուխը բաց դուրմ են հայերեն չասենք, կանյակը լսում գնում էին, ռուս բաներին գերակրում, այդ պետերին, բաները գերազանցիկի թղթերով հետ գալիս։ Պատրաստվեք, որ այս հայտարարության հետ կապված ասելիքներ շատ ունեն։ Հիմա պարոն Շիրինյան, եթե ամփոփենք, իրոք գտնում եք, որ լավ իրավիճակ է, զարգացնել եւ անելիք ունենք։ Ուրեմն, եթե բյուջեին բոլոր դեպքերում մենք ելի քննադատություն է, մենք չունենք արդյունավետություն։ Մեր եղածը Երևան ենք վերադառնում եւ ինչ է, օրինակ ռեստորանային բիզնեսը հրաշալի զարգացած է եւ կոնկուրենցիա կա, այն չկա մոնոպոլիա։ Ասենք սննդի արդյունաբերությունը, գիտեք, հաջողություններ, կոնյակ, այս բոլորը կա, բայց մենք չունենք սարքաշինություն իրական, մեքենաշինություն, տեխնոլոգիաները նոր են եւ այլն։ Հիմա հարցս այսպեսին է, այդ գումարները, որ պահանջում է, որ բանակը շատ ծախսի, ճամփեն շատ սարքվի, բուհերը շատ, թոշակը եւ այլն, որտեղից է այդ գումարը։ Գովազդային դադարից հետո Դրա համար երևի հավասարակշռում են։ Խորհրդանում լինեմ ավելի հանգամանորեն։ Գովազդային դադարից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, այժմ գովազդային դադար, որից հետո կվերադառնանք տաղավար, հետևեք խնդրեմ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ծրիա, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրիա։ Նորթ Հոլիվուդ Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Արգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, փաստորեն հասկացանք ծորենի հետ կապված մենք անելիք ունենք, մեր հողերը պետք է մշան, բարենային ընդհանրապես տվյալ դեպքում խոսեցինք ծորենի մասին, բանակի հետ կապված նորից անելիքներ ունենք եւ հարցս ամփոփենք սա եւ անցնենք հաջորդ հարցերին։ Պահեստազորայինների վրա փաստորեն այստեղ մեծ պատասխանատվություն է ընկնում եւ արդյոք այս ուսումնավարժական հավաքները այնքան են իրենց արդարացնում, որ այստեղ անելիք չենք
ունենալու։ Ես ինչքան որ գիտեմ, բարձ է որ հետաքրքրում եմ։ Դե գնացող եկողներից Դրանց ենք որակը հեչ լավը չի։ Այ հիմա, եթե ռեֆորմեն տեղ եղել է, ասենք Եթե 18 տարեկաներին ենք հետ պահում, Հա, փաստորեն։ ես վերցնենք, որ այդ լավ բանն արել են, այսպես վերցնենք, ուրեմն նա պետք է համալրվի պահեստազորով, բարձր կազմակերպվածությամբ, ճշգրիտ աշխատող եւ որը չկա։ Ես գիտեմ, որ չկա։ Եթե միտեղ կա, գուցե չկա։ Այ հիմա գլխավոր շտաբը պիտի շտաբի եւ այս հարցերը լուծի։ Անելիքը շատ, է դուք հիշեք։ Ես այն շրջանում հեղափոխությունից առաջ մի անգամ եմ հիշում, որ ասում են պահեստազորի որ հավաքեր, ինչ էր սուտ էր։ Սուտ, եթե թղթերը գրում էին երևի սալյարկա ծախում իրար վրա, ուրեմն բանակը պետք է լինի հսկայական, այսպես պրեսինգի տանք բան իմաստով, վերահսկողության եւ այլնի, իհարկե, ես կարծում եմ, որ մենք հանկարծ չպետք է էյֆորիայի մեջ ընկնենք եւ պահեստազորի հարցը դիտենք երկրորդական հարց, ինչու համաշխարհային իրադրությունը միշտ կարող է փոխվել, խառնակ ժամանակներ են, երկրորդը Միացյալ Նահանգներ եւ այլն ակնհայտ է որոշ ժանտակում են, նույնիսկ կարող են վատ իրադրության մեջ ուզենաներ չհասնեն, հեռու են։ Ուրեմն այս բոլորը ինչ ասում ես, մեր աշխարհագրության, մեր պատմության նկատառումներով, նաեւ հարևանների հետ բալանսը պահելի այդ բոլորով բանակը պիտի դառնա գերարդիական, մոբիլ, արագ շարժվող եւ ռազմավարական խնդիրներ լուծող։ Այսինքն խնդիրը պիտի դրվի դրա վրա։ Օրինակ հիմա ինչ որ մի բառ են օգտագործում, ինչ որ ուրեմն ինչ որ փուշ ոզնու տեսակ կա էլի։ Բայց ես ուզում եմ ինչ ասեմ։ Ես ինչքան որ գիտեմ, չեմ ուզում ավելի ասեմ, այս հարցը ինձ համար միշտ էլ այն հարցը չի, որ ես պիտի խոսեմ կամ։ Շատ հանրայնացնենք։ Բայց այո, հանրայնացնենք, բայց գլխավոր շտաբի մեր ուրեմն սպաներին դիմեմ հետևյալով։ Շատ դուք գիտեք, որ աշխարհում չկա մի բանակ, որտեղ կատարյալ հայ սպաներ չլինեն, գեներալներ եւ այլն։ Օրինակ Սիրիայի բանակը, որ այդքան կռվեց, չգիտեմ դուք գիտեք, Կարամանուկյանն էր ստեղծել 1962 թվականին ազնվագույն հայ գեներալ Ասադի ընտանիքների շատ էլի մեծարվում էր։ Ուրեմն եւ մենք ունենք ռազմական արվեստի փառահեղ պատմություն, չմոռանանք, որ ռուսական բանակում սովետական ինչ եղավ, ինչպես։ Հիմա հարց է, Ռուսաստանի համար կռվի համար է, որ մենք պետք է գեներալ ունենանք։ Բայց մտներից է պիտի մի հան անենք, այս բոլորը պիտի արվի 30,000 քառակուսի կիլոմետր տարածքի հաշվառումով, սա է այն Հայաստանը, որ կա մեր դրամ։ Եվ դա, այսպես, եթերով ասեմ, այսօր ինչին կդնեք, այսօր 40 տարի կընթարցակվենք, թե կոչնչանանք, այսօրվանից է կախված դրա համար կպեք արեք էլ ինչ ասեմ մենք էլ ցանկացած ձևով ով ինչ կարող է բանակի համար կանի բնականաբար եւ շատ հակիրճ երկու հարց եմ ուզում անդրադառնալ ձեր սիրած Կումայրիում ինչ տեղի ունեցավ մաֆիան ստացավ ջախջախից կացնահարված մաքրվելու է թե չէ ես կարծում եմ որ սրանով Կումայրին ստացավ մաքրվելու իսկական մեր համար են սիրելի քաղաքը դառնալու շանս։ Սա մենք պետք է նկատի ունենանք, որ այս ֆիգուրան շարքային ֆիգուրա չի։ Տեսեք, նա շանտաժով էր աշխատում, մեկ Պուտինին էր դիմում, մեկ ռուսական այնտեղ ներկայություններ ապահովում, մեկ քյանդարբազություններ անում, ինչ ասես անում էր։ Ես դա կարծեմ անցած անգամ էր, ես տեղ ասեցի, որ այս մարդը հաստատ գիտի, որ քրեականով գնալու է։ Այս ամբողջը սարքում է, որովհետեւ քաղաքական դառնա, հիմա ռևանշիստներին եմ դիմում։ Հələ չեք հայտարարել, որ Վարդանիկը քաղաքական բանտարկյալ է։ Չեք անում։ Ասում են, որ սա քաղաքական հաշվեհարդար է բան։ Եթե հաշվեհարդար է, եթե որ չեմ հավատում, լավ հաշվեհարդար է, որտեղ մաֆիան պետք է ոչնչացվի Հայաստանում, գողապետությունը իր բոլոր բարագլուխներով։ Բայց այս բարագը, որը բան չկա այդ մարդը բռնվել է գործի վրա վստահ լինելու եւ դա իր լիազորություններ անթույլատրելի
Կասեցվի։ բանը լայնա չէ, արտաքին քաղաքական չուներ, վարում պետությունների հետ փոխարավ շանտաժ էր անում, բայց ես թույլ տվեք մի բան ասեմ։ Ես էլ մի բան էի ասել, բոլոր նրանք ովքեր որ ինչ են անում շանտաղա են Թուրքիայի հետ մոտենալը թե ինչ նախ Թուրքիայի հետ մոտենալը չէ եթե չենք միանում Ռուսաստանի ինչ որ մի բան էր ասել թե չէ շանտաղա են ես էլ ասել եմ հետևյալը ինքդ ռուսական կողմնորոշման հիմա չէ որ ասում եմ բայց կրկնում եմ որտեղ քաղաքը պետք է իր պատմական անունը վերականգնի թե չէ թե պետք է մնա թուրք Լենինա Ալեքսանդրա Պոլ եւ այլն որտեղ դրանցից ոչ վերջը մեր հանրապետության երկրորդ քաղաքն է երկրորդը ուրեմն այնտեղ Ջիվանին է ստեղծագործել այնտեղ Ավետիք Իսահակյանն է մեծացել այնտեղ Շիրազն է եղել եւ այն թուրքական անունով հիմա ասել եմ թուրք շանտեղենով է ռուսական կողմնորոշումով քաղաքապետը թուրքական անունով քաղաք է պահում ինչի չես փոխում եթե շանտեղա չես ես չեմ դիրավորում ինչու ընտրվեց հիմա ժամանակը դուք ասում եք հանցագործությունները իր համար 100% են եւ դա ռադիոային ավելի վաղուց մենք քաղաքական վերություն ենք անում իրավապահներ կարել են ժամանակը պատահական չի կանխավարկածը չենք խախտում որովհետեւ ինքը գույս է ինքը ոչ հանցագործությունների մեջ է մեղադրվել ոչ մարդասպանության եւ այլն ոչ բան չկա եւ վերջին հարցը վարչապետը այսպես դա իրավապահ ես միշտ ձեզ մոտ եմ ասել որոշումներ կայացնելու ժամկետը տեղը եւ այլն պիտի վերապահել իրավապահ պատկան մարմիններին պատկան դա պահեցինք հիմա որքան էլ դուք ասում եք Նիկոլ Փաշինյանի հետ կապած հարցերը հենց իրեն ուղեք բայց ամեն դեպքում որպես քաղաքական գործիչ սա ուզում եմ լսել պատասխանը ինչու է Նիկոլ Փաշինյանը կարգալույց հռչակված քահանայի հայտարարած պատարագին որոշել մասնակցել ինչու է լարում իրավիճակը նորից եւ հարցերին չի լարում որովհետեւ այսպես ասեմ որովհետեւ մենք իրար նման ենք հավանաբար մտածում մեր ժողովրդին մեր հանրությանը եւ մեր պետության վերականգնման ամենալայն իմաստով ամենալուրջ շտապ հայաստանյաց առաքելական եկեղեցին պետք է վերադարձնել մեր ժողովրդին իր ծառայության համար մաֆիոզ կլան եւ այլն այսպիսի բաներով եկեղեցի մենք չենք կարող ունենալ դրա համար այդ բարագայում վարչապետը հավանաբար շարունակում է եկեղեցու ազատագրումը ոչ եկեղեցուն հատուկ տարրերից դա է անում որ բայց ես որ լինեի այդպես չէի անի ասեմ ձևը սա հոգեբանական բան է ավելի չէ դե որովհետեւ process-ը հոգեբանական չի դա որ վստահ եղեք որ քահանան արդար է այսինքն այստեղ կասկած չկա որ նա վերեժելուց է եւ այլն վախից կարողացել եմ հաղթահարել որ առաջինն եմ լինելու ոչ վերջինը սա է դեռ եթե կտրիճը չի վախենում հիմա այս օրերին նրանք հետ չեն վախենում բայց հայության մեջ մի բան կա նստած որ ես ուզում եմ հրաժարվեն դե ռուսի տեմով կարա այդ դրա համար հիմա Կիրիլի տեմով կարա այդ բարձվում է եւ Պուտինի տեմով կարա ասեմ ուկրաինական բանակը կարա ուրեմն մեր վարչապետը եկեղեցու դեմ կարա եւ այլն ուզում եմ ասել այդ հանեն սրանք որ այդ հույսը չունենային օրինակ ոչ Վարդանիկ այդ չափեր կընդուներ ոչ էլ այս մարդը որ էս է բայց հարցը պետք է լուծվի մեր ժողովրդին ասեմ մոդեռնիզացված ոչ մի երկիր թվում եմ Թայվան հարավային Կորեա որ հələ որ ուրեմն Գերմանիա այն երկրները որոնք արագ աճ ունեն առանց կրոնի մասնակցության չեն կարողացել եւ չեն կարող մեր եկեղեցին պիտի վերադառնա ռուսական ծառայությունից հակապետական վերադառնա եւ վարչապետն էլ դա է անում ձևը ինքն է ընտրել բայց ճիշտ է արել ինչ եղել որ ուրեմն բայց հետո պետք է օրենքով այս բոլորը կարգավորվեն էլի այդ հարցը լուծելուց հետո բայց ես շտապեցնում եմ եկեղեցին չի կարելի ասում եմ կարող են նրանից օգտվել չի կարելի որտեղ դա մեր եկեղեցին տասնյակ հազարավոր հետևորդներ ունի հավատացյալ որ մարդկանց հասկանալի չի բոլորը չեն օրինակ ես լինեի ինչ կանեի ընդհանրենք վարչապետը ես այդ ձևով չէի անի մի գիշեր այն որ փաստաթղթերս իր արազները որ ասում են էս սրանք կտայի 3 անվտանգության աշխատակցի տղաների
այսինքն կասեի տանում եք դեմն եք դնում կամ հրաժարականը ստորագրում եք կամ էլ պատասխան է տալիս այս գիշերը թողելու էր այս նման հարցերը կարծում եմ հանրայնացնել սխալ է դե որ բայց հանրության ձայնը կարծիքը հանրության եւ առավոտ կտեսնեին որ մենք ունենք վերադարձած եկեղեցի եւ չնայած մեր ժամանակը սուղ է բայց կարծես թե այս անգամ Արագածոտնի մարզում ավելի զգուշավոր գործեցին դե է պրոֆեսիոնալիզմը արդեն առաջին այո եկեղեցին շատ նուրբ թեմա է մեր մշակույթի հարցն է ես ասեմ մի բան էլի որ Պարուս Սևակի նման մարդը որ հրաշք է դե Պարուս Սևակին ասում առանց Աստվածաշունչ կարդացած լինելու մտավորական մարդ չեմ պատկերացնում ինքն է գրում բայց ինչ է ասում այդ Աստվածաշունչ այդ քրիստոնեությունն է որ ասում աշխարհին տվել է Դանտե էս ինչ որ տվել է Շեքսպիրը բայց տվել է Նարեկացի Կոմիտաս ուզում եմ որ մենք շատ բան լինենք եւ արագացնենք հարցի լուծումը հետ չեմ կասկածում որ ուրեմն քրեական գործ կա եւ քան քրեական գործ եթե չի պետք է քրեական գործ դեմ անել եւ մենք պետք է բոլորս սովորենք որ Հայաստանի Հանրապետություն օրենքից վերև որևէ մեկ չի կարող լինել նույնիսկ Շմայսը չի կարող կաթողիկոսը չի ոչ մեկը ու վերջ օրենքի արժե բոլորը հավասար լինեն եւ ստորատասված օրենքին ինչ որ նորմալ շնորհակալություն եմ հայտնում պարոն Շիրինյան կհանդիպենք մեկ շաբաթ անց եւ տեսնենք կաթողիկոս կնաս թե չէ բայց մի առաջարկ կանեմ էլի այս շաբաթ եթե կլուծվի այդ հարցը կաթողիկոսի որովհետեւ սա թնջուկ արդեն չի կարող չլուծվել տեղապահը որ պետք է նշանակվի հենց առաջի թող որոշումը լինի հաջորդ կիրակի օրը հայաստանյաց առաքելական եկեղեցու բոլոր ուրեմն եկեղեցիներում վանքերում մատուրներում պատարակ մատուցվի համահայկական պատարակ իսկ Փաշինյանը վարչապետը հեծանիվով է գնալու այդ պատարակին Էդ իլեմ դարձեք շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ պարոն Շիրինյան հարգելի հայրենակիցներ այսօր այսքանով ավարտում ենք պարոն Շիրինյանի հետ կհանդիպենք շաբաթ անց հետեւեք զարգացումներին մնացեք խաղաղությամբ